Բարև ձեզ, Արեմեդիա Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հարցազրույց Արեմեդիան Հայաստանի խորհրդարանի նախակալ Լեոնարդո Բասմաջանի հետ։ 400-ն ավելի հայ զինծառայողի մարմին հանել կամ փոխանակել են դարբեր վայրերը։ Ռուս խաղաղապահները Լեռնային Ղարաբաղի մեջ ականաձերծեր են ավելի քան 2 հեկտար տարածք և շուրջ 3 կիլոմետր ճանապարհ։ Արա Այվազյանը հանդիպել է Ֆրանսիայի արտաքին գործերու Բետկար Դուղարի հետ, Արաբական Միացյալ Էմիրություններու արտաքին գործոստ նախարար, Եգիպտոսի Ֆրանսիայի և Հունաստանի հետ հակաթուրքական ճակատ կազմերենք։ Արեմեդյան Հայաստանի անթիկ քարահան թեփե փլուրին մեջ 250 հատ թիացև սույն հայտնաբերվել է։ Western Armenia TV եթերով Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախակալ Լեոնարդո Բասմաջյանը հադուկ ֆրանսախոս հեռուստատի դողի համար ֆրանսերեն լեզվով ներկայացուց Հայաստանի այցի նպատակներու և ապագա կատարելիքները։ Բարոն Բասմաջյանը նախքան Հայաստան ժամանելը կգարձեր, որ պատերազմը թեր երկար կշարունակվի և նախաձեռնածեր դեղույն իրավիճակը ուսումնասիրել է ետ կազմակերպել է հայ զինվորներուն անհրաժեշտ պարականներու և հանդերձանքի մատակարարումը։ Սակայն իրավիճակով պայմանավորված որոշեց գումար փոխանցել բանակին, այդ խնդիրները լուծելու համար։ Այնուհետև Բարոն Բասմաջյանը պատմեց Արցախ մեկնելու ցանկության մասին, որպեսզի ավելի մանրամասնորեն ծանոթանա Արցախի մեջ ներկա իրավիճակին և արցախահայերու հուզվող խնդիրներուն։ Ֆրանսերեն հարցազրույցը հասանելի է մեր գայքով և YouTube-յան ալիքով։ Արցախի մարդու իրավունքներու պաշտպան Արդակ Բեկլարյանը առցանց քննարկման շրջանակներու ընթացքին ներկայացուցել է քերիներու ու անհայտ կորածներու վերաբերյալ իրավիճակը։ Անմասնավորապես գրած է. Բետական լիազոր մարմինները առաջին հերթին բնակերիներու և անհայտ կորազներու հանձնաժողովները բարդավոր են կատարել արավելակույնը զոհերու մարմիններու, քերիներու վերաթարցնելու և անհայտ կորազներու ճակատագիրները բացահայտելու ուղղությամբ։ Ադրբեջանական կողմը դիտավորյալու հանցավոր գերկարացնե գործընթացները միևնույն ժամանակ անընդհատ հրապարակելով հայ ռազմակերիներու քաղաքացիական անձերու հանդեպ անմարդկային վերաբերմունքի մասին վկայող նորանոր տեսանյութեր։ Արդեն 400-ն ավելի հայ զինծառայողի մարմին հանած կամ փոխանակած են դարբեր վայրեր։ Ներարյալ, Շուշիեն, Մարդունիեն, Գարմիր Շուգայեն, Մադաղիսեն, Հատրութի Վանքյուղեն։ Պետական լիազոր մարմինները բարդավոր են արդյունավետու հնարավորին ստապանցիկ հաղորդակցություն վարել քերիներու, անհայտ կորազներու և ողջ հասարակության հետ ընթացիկ աշխատանքներու արդյունքներու վերաբերյալ։ Լեռնային Ղարաբաղի մեջ գտնվող Ռուսաստանի Պաշտպանության նախարարության մարդասիրական ականաձերծման կենտրոնի մասնակետները Ստեփանագերդ քաղաքի հարավային մասի ավելի քան 1.5 կիլոմետր երկարությամբ ճանապարհահատվածը մաքրել են բայթունավտանգ արարքաներ են։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, այս մասին հաղորդակցություն տարածել է Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարության գայքեչը։ Մեկ օրվա ընթացքում հայտնաբերվել է 87 բայթունավտանգ արարքա, որոնք դուրս հանել են և ոչնչացուցեր են։ Ընդհանուր առմամբ Լեռնային Ղարաբաղի մեջ խաղաղապահ հարաբերության ընթացքում ինժիներական ստորաբաժանումները գոմե ականաձերծվել ավելի քան 2 հեկտար տարածք և շուրջ 3 կիլոմետր ճանապարհ։ Հայտնաբերվել և վտանգաձերծվել 144 բայթունավտանգ արարքա, նշված է հաղորդակցության մեջ։ Նոյեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարար Արա Այվազյանը հանդիպել է ֆրանսայեն Արցախահայության ուղարկած մարդասիրական օժանդակության թրիչքը ուղեկցող պատվիրակության ղեկավար Ֆրանսիայի արտաքին գործերու Բետկար Դուղար Ժան-Բատիստ Լեմուանի հետ։ Հանդիպման ժամանակ Հայաստանի արտաքին գործոս նախարարը ու Ֆրանսիայի Բետկար Դուղարը շեշտել են Արցախի մեջ ստեղծված մարդասիրական ճգնաժամի հասցեակրման, դեղահանված արցախահայության, հայրենիք վերաթարցի համար պայմաններու ապահովման և անոնց իրավունքները պաշտպանելու ուղղությամբ քայլերու հրադաբությունը։ Այդ համատեքստին Հայաստանի Հանրապետության արտաքին գործոս նախարարը երախտագիտություն հայտնել է Ֆրանսիայի կառավարությանը և ժողովրդին այս ճակատագրական բահին արցախահայության գողքը կանգնելու համար։ Նախարար Այվազյանը մատնանշել է Թուրքիայի ձավալաբաշտական նկարդումները հարավային Կովկասի մեջ, անոնք քննադատելով որպես տարածաշրջանային անվտանգության և գայունության խաթարման հիմնական գործոն։ Այս համատեքստին երկու կողմը նշած է Թուրքիա կողմը տարածաշրջան տեղափոխված օդար երկրազին յալահապեգիչներուն դուրս հանելու կարևորությունը միջազգային և տարածաշրջանային անվտանգության դեսանգյուն են։ Արաբական Միացյալ Էմիրություններու արտգործնախարար Անվար Քարքաշը հայտնել է, որ Արևելյան միջերկրական ձովի հարցով Եգիպտոսի, Ֆրանսիայի և Հունաստանի հետ համագործակցելով հակաթուրքական ճակատ կազմածենք։ Այս մասին Քարքաշն ասել է Իտալիայի արտգործնախարարության կողմէ կազմակերպված 2020 թվականի միջերկրաձովյան երկխոսություններ ֆորումին, պատասխանելով Թուրքիա Արաբական Միացյալ Էմիրություններու հարաբերությունների մասին հարցով։ Ան նշել է, որ նման թիր քորոշում ընդունելու պատճառն այն է, որ Թուրքիան կմիջամտե արաբական աշխարհի ներքին գործերուն։
Արևմտյան Հայաստանի 12,000-ամյա բորդասարբատմական փլուրեն 35 կիլոմետր հեռավորության վրա հայտնաբերված Քարահան թեփե փլուրին մեջ գտնվել է 250 հատ թիցևի սույն։ Այժմ բեղումներու ծրագիրը կշարունակվի ինտենսիվ եւ արագացված ռեժիմով։ Բորդասարը 12,000 տարեկան է, մույս փլուրի ենթադրաբար շատ ավելի հին է։ Մշակույթ եւ զբոսաշրջության նախարարը հայտարարել է, որ Քարահան թեփեն հավանաբար գտնարնա ավելի կարևոր վայր, քան բորդասարը։ Խոսելով Քարահան թեփեի եւ բորդասարի միջև եղած տարբերություններու մասին, մենք հայտնաբերել ենք 250 սույն շրջանաձև դասավորված դեսկով, որտեղ մեծ արարողություններ կանցկացվին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սասնա ձրեր, Արաքել Մուշեղ, Սասնուահեղ Գրվին Յարխուշտա։ Ես օրվագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։